Բարի երեկո, բարեկամներ։ Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է։ Նախընտրական քարոզարշավը շարունակվում է։ Ընտրապայքարի ելած քաղաքական ուժերը հանրապետության տարբեր մարզերում նախընտրական հանդիպումներ են ունենում, ներկայացնում իրենց ծրագրերը, անդրադառնում դրանց կյանքի կոչման ձևերին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի Շիրակի եւ Արագածոտնի մարզեր կատարած այցերի մանրամասներին է անդրադառնում Իվետ Ատոնոյանը։ Պայքարի շրջանակներում Բարգավաճ Հայաստան կուսակցության հերթական հանգրվանը Շիրակի մարզի Արթիկ քաղաքն է։ Ճշմարիտ խոսքով, ազնիվ գործով ու ժողովրդի հավատով ԲՀԿ ընտրություններին գնում է այն վստահությամբ, որ դրանք անցնելու են արդար, ազնիվ ու քաղաքակիրթ մրցակցության պայմաններում։ Սիրելի ժողովուրդ, խոսում եմ ես ձեր հետ որպես ձեզից մեկը։ Սրան նրան մեղադրել, ձեր ցավը տանեմ, չի կարելի։ Դուք եք, ով կարող է ծառայությունը տանի, մի օր մասնակցեք, ձեր ձայնը տվեք ու դրանից հետո պահանջեք։ Ես իմ թիմակիցների կողքին կանգնած եմ սարի պես։ Ձեր մազը ծրվի, իմն է ծրվի։ Դուք անօրինականություն չեք անում։ Դուք այլ ձեր մարդկային իրավունքը, որը դա տրված է ձեզ, գնալ և ձեր ձայնը տալ և պահանջել։ Այն ժողովրդի օրինակի խոսքը, հարգանքը, որ պատգամավորը, որ պաշտոնյան ստանում է, հալալ է իրեն, իրեն ընտանիքին։ Ամեն մեկը պետք է օրինակ վերցնի, որ կարողանա ժողովրդի օրինակի խոսքը ստանալ։ Ծաղիկ մեր հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող կոթողին ու խոնարում, սա արդեն մարալիկ քաղաքն է։ Բազմաթիվ մարդիկ եկել են ԲՀԿ ծրագրային դրույթների մասին լսելու անձամբ Գագիկ Ծառուկյանից։ Մի հավատացեք տարատեսակ ստահոտ լուրերին, որոնք այս օրերին շրջանառության մեջ են դրվում տարբեր դրդապատճառներով։ ԲՀԿ-ն տեր է կանգնելու իր քվեներին ու ձեր վստահության ձայնին։ Դա ես եմ ձեզ ասում, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Ինչ որ ասում են, ձայները իրանցը չի, տրակտորը բերել են, տանելու են, այդ ձայները ինչ ձայն կա մերն ա, մենք տեր ենք մեր ձայները, մեր ձայներին ոչ մեկին էլ չենք տալու, մենք պատասխանատու ենք ժողովրդի առաջ, ինչ էլ արել ենք ժողովրդի համար, քիչ ենք արել, ավելի շատ եմ անելու ձեր օրինակի խոսքը ես տանամ։ Մաստարա բազմաբերտ ու թալին համայնքներում եւս ԲՀԿ նախագահի հետ հանդիպումը սպասվածներից է։ Ծրագրային դրույթների ու անելիքների մասին խոսելու ձեզ ամենուր անկեղծ հարցուպատասխանի միջոցով վեր են հանվում գյուղացիներին ուզող խնդիրներն ու նախանշվում են դրանց լուծման ուղիները։ Ես սիրում եմ ձեզ ու անկախ ընտրությունների արդյունքներից լինելու եմ ձեր կողքին։ Սա է Գագիկ Ծառուկյանի ընտրողներին հղված պատգամը։ Ես այսօր պաշտոնի գումարի համար չեմ քաղաքականության մեջ, դուք լավ եք ճանաչում, գիտեք պարոն Ծառուկյանին։ Եթե որոշ մարդիկ քաղաքականության մեջ պաշտոնի փողի համար են, ես այստեղ ապագայի համար եմ, մեր ժողովրդի համար եւ իմ երեխաների ապագայի համար։ Ես այս երկրից չեմ գնալու։ Ես ուզում եմ, որ բոլորին էլ պայման հնարություն լինի, բոլորին էլ ընտանիք են պահում, որ երջանիկ ապրեն, բարեկեցիկ ապրեն, ժողովրդը իր երկրից չբացակայի, գահասնի իր ընտանիքին, իր ծնողին, իր կնոջ, իր երեխային, միասնական կարողանան երջանիկ ապրել։ Արդեն ետդարձի ճանապարհին չնախատեսված ու համապատրաստից հանդիպումն է Ագարակ և Ոսկեվազ համայնքների բնակիչների հետ։ Գյուղաբնակների ցանկությունը մեկն է՝ տեղեկանալ կուսակցության անելիքներին ու հատկապես գյուղատնտեսության զարգացմանը վերաբերող դրույթներին։ Գագիկ Ծառուկյանը բոլորին հորդորում է ծանոթանալ կուսակցությունների ծրագրերին, համադրելով քաղաքական ուժերի գործունեության մեջ խոսքի ու գործի համատեղելիությունը վստահության քվեն տալ արժանիներին։ Ոչ թե մենք այսօր դոշ ենք ծեծում, ասում ձեր ձայները տվեք մեզ, մենք վաղը սա ենք անելու։ Մենք որտեղ վաղնել ենք հանդիպելու, մյուս օրն էլ ենք հանդիպելու, ես այդ ստեղծած հարգանքը չեմ կորցնելու, կրկնապատկելու եմ, հարապատկելու եմ, ավելի շատ եմ անելու, ավելի ուշադիր եմ լինելու, ով կարա դա անի, ես նա կողքն եմ լինելու, ով չկարողանել էլ, ես նա կողքը չեմ լինելու, ինչ ճիշտ հասկացեք։ Ես ստանալու եմ ձեր օրինակի խոսքը։ Ամենուր մարդկանց հետ անկեղծ հարցուպատասխանն ու անկաշկանդ զրույցն է, որի մի կողմում ապագան ավելի լավը տեսնելու մտահոգությունն է, իսկ մյուս կողմից խոսքը գործի վերածելու հաստատակամությունը։ Մեր ժողովրդի 50% այո, խորին հարգանք ունի
Եվ ձեր անձին, եւ ձեր ուսանողին։ Այո։ Ես ձեզ միշտ եմ լսում։ Հասակոց։ Բոլորին եմ լսում։ Այո։ Եթե մեր ամեն մի գործարար մարդ, այո, իշխանական ստորոտից մինչև բուժի դեր, այո, ձեր մի քարորտնանը մեր երկրի ցաղի վիճակում է։ Աստված ձեզ հաջողություն։ Ես այսօր այստեղ եմ ապագայի համար, իսկ դուք մայիսի 6-ին գնացեք ընտրության և քվեարկեք խղճի մտոք, ամփոփում է Գագիկ Ծառուկյանը, Իվետ Ատոնոյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Հովհաննես Քրկչյան, Էպիկենտրոն։ Հերթական արտահերթը կենտրոնական ընտրական հանձնաժողովում։ Նիստի ընթացքում վերահսկիչ վերստուգիչ ծառայությունը հանձնաժողովի քննարկմանն է ներկայացրել տեղեկանքներ թեկնածուների, կուսակցությունների և կուսակցությունների դաշինքի նախընտրական հիմնադրամներ կատարած մուծումների և դրանց օգտագործման վերաբերյալ հայտարարագրերի մասին տեղեկությունը։ Համամասնական ընտրակարգով մասնակից 9 ուժերից և մեծամասնական ընտրակարգով առաջադրված 147 թեկնածուներից ոչ ոք օրենքը այս առումով չի խախտել։ Համամասնական ընտրակարգով առաջադրված ուժերի հիմնադրամ մուտքագրված թույլատրելի գումարը չպետք է գերազանցի 100 միլիոնը, մեծամասնականով առաջադրված թեկնածուների դեպքում 10 միլիոն դրամը։ Հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչները այսօր հանդիպել են առողջապահության ոլորտի աշխատողների հետ և խոսել իրենց նախընտրական ծրագրի առանցին կետերի, հատկապես առողջապահությանն առնչվող հարցերի մասին։ Մենք մտադիր ենք և մեր ծրագիրը, սոցիալ-տնտեսական ուղղվածության ծրագիրը թույլ է տալիս այս վստահությամբ հայտարարել, որ առաջնահերթություն են դիտարկելու իթիվս ազգային անվտանգության, պաշտպանության, ոստիկանության համակարգերի, նաև առողջապահության համակարգերի աշխատակիցների աշխատավարձերի բարձրացումը։ Մենք մտադիր ենք քառապատկել և միջին աշխատավարձ առողջապահության ոլորտում հասնել 500,000 Բժիշկները հասարակության լայն շերտերի հետ ամենից շատ շփվող մասնագետներից են։ Նրանք էլ կարողանան դաշնակցության ծրագրերն ավելի ճիշտ փոխանցել մարդկանց։ Դավիթ Լոքյանի խնդրանքն է ընկալել իրենց ոչ թե քարացած պատկերացումների, այլ ազգային սոցիալիստական գաղափարախոսության շրջանակում։ Եվ մեր գաղափարախոսությունից բխում է մեր պլատֆորմի շատ դրույթներ, որի մեջ մտնում է և կրթություն, և առողջապահություն, սոցիալական ապահովության ոլորտ, ինչու չէ նաև որոշակի ժամանակահատվածում տնտեսության զարգացման պետության մասնակցության չափը։ Պետությունը իրավունք չունի մի կողմ քաշվել և տնտեսության կառավարումը հանձնել մասնավոր հատվածին։ ՀՅԴ-ի սկզբունքային դիրքորոշմամբ անհրաժեշտ է պետական մակարդակով կարգավորել ապրանքների և ծառայությունների գները, ստեղծել բարենպաստ օրենսդրական միջավայր գործարարության զարգացման համար, լրացնելու նախորդ տարիների բացը։ Իսկ թե վերջին 5 տարվա ընթացքում ինչ միջավայրի մասին էր մտածում կուսակցությունը, առայժմ մնում է անպատասխան։ Նաիրի Հոխիկյան, Հովհաննես Չապարյան, Էպիկենտրոն։ Օրինաց երկիր կուսակցությունը նախընտրական քարոզարշավի շրջանակներում եղել է Սյունիքում և Վայոց ձորում։ Կապանում անցկացված բազմամարդ հանրահավաքի ժամանակ կուսակցության ղեկավար Արթուր Բաղդասարյանը ներկայացրել է նախընտրական ծրագրի հիմնադրույթներն ու արկախնդիրների հանդեպ իրենց մոտեցումները։ Մանրամասները ձեզ ներկայացվող տեսանյութում։ Կապանում օրինաց երկիր կուսակցության ղեկավարին ընդունել են մեծ ոգևորությամբ։ Ոչ միայն Կապանը, այլև Հայաստանի մյուս հեռավոր շրջանների քաղաքներն ու գյուղերը նույնպես բազմաթիվ խնդիրներ ունեն։ Օրինաց երկիր կուսակցության առաջնորդը վստահեցնում է, որ կուսակցության նախընտրական մրցունակ ծրագիրն ուղղված է հատկապես այդ հատվածների զարգացմանն ու բնակիչների բարեկեցությանը։ Իթիվս այլ հարցերի Արթուր Բաղդասարյանն անդրադարձել է նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, նշել, որ որպես անվտանգության խորհրդի քարտուղար մշտապես ուշադրության կենտրոնում է պահել երկրի անվտանգության հարցը։ Պետք է զինված ուժերի մարտունակությունը բարձրացնելուն զուգահեռ բարձրացնել նաև զինծառայողի կենսամակարդակը։ Այդ կապակցությամբ օրինաց երկիր կուսակցության առաջարկը հետևյալն է։ Օրինաց երկիր կուսակցությունը առաջարկում է Հայաստանում աստիճանաբար մեծացնել պայմանագրային զինծառայողների թիվը։ Սահմանապահ գյուղերում երեխան ծնվեց, դարձավ 18 տարեկան, նա իր ծառայությունը պետք է ազդի իր հայրենի գյուղում։ Դրանով նա կմնա և իր գյուղում, կպայի և իր հայրենի գյուղը, և իր հայրենի պետությունը։ Մեր երկրում կան 30-ից 50 տարեկան տասնյակ հազարավոր առողջ և աշխատունակ մարդիկ, որոնք ներկա պահին մատնված են անգործության։ ՕԵԿ առաջարկած տարբերակը միանգամից 2 հարց է լուծում։ Մենք առաջարկում ենք մարդը գնա բանակ ստանա փող, մի կոմից ծառային երկրին, մի կոմից ծառային ընտանիքին։ Մեր կուսակցությունը ուղղակի առաջարկում է
օրենքի ուժով այս հետիներին տան առավել արմատական լուծումը։ Կուսակցության ղեկավարը հավաստիացրել է, որ ՕԵԿ-ի հեղինակած 200 օրենքների ճանապարհը հեշտ չի եղել։ Ծրագրում առկա բոլոր առաջարկները նույնպես օրենքի ուժ ստանալու ճանապարհին են։ Մարդիկ պետք է քվեարկեն խղճի մտոկ ու չափավինեն ընտրական շարքին։ Հարկ է, որ նրանք գիտակցեն նաև, որ վաղվա օրը իրենց երեխաների ապագան ավելին արժե, քան այն, որ այսօր առաջարկում են որոշ քաղաքական ուժեր։ Կուսակցության քարոշչությունը շարունակվել է նաև Վայոց Ձորի մարզում։ Երևանաձորում բնակիչների հետ հանդիպման ժամանակ Արթուր Բաղդասարյանը նշել է, որ ծանոթ է նրանց ուզող բոլոր ներին եւ ինչպես ինքը այնպես էլ կուսակցության յուրաքանչյուր անդամ պատրաստ են վերցնել դրանց լուսման պատասխանատվությունը։ Մնում է միայն մայիսի 6-ին ճիշտ կողնորոշվել։ Նայեք, տեսեք, ընդամենը մի քանի կուսակցություններ են։ Ընտրեք այն կուսակցություններին, այն մարդկանց, ովքեր գալու են ձեր մատից փուշանել։ Եղեգնաձորցիների հետ հանդիպման ավարտին Արթուր Բաղդասարյանը բնակիչներին հորդորել է չվախենալ եւ քվեարկել իրենց օգտին։ Արթուր Հակոբյան, Մելիք Արիբյան, Էպիկենտրոն։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը նախընտրական քարոզարշավի շրջանակներում այսօր այցելել է Արմավիրի Մարս, կոմունիստները նախ եղել են Մասիսում, ապա ուղևորվել Մարսկենտրոն Արմավիր։ Կոմունիստների հաղթանակը ժողովրդի հաղթանակն է։ Այս կարգախոսով է Հայաստանի կոմունիստական կուսակցությունն առաջնորդվելու նախընտրական քարոզարշավի ողջ ընթացքում։ Այսօր կոմունիստները այցելել էին Արմավիրի մարզի իրենց համակիրներին, հնարավորինս համառոտ ներկայացնելու նախընտրական ծրագիրը։ Կիսադատարկ դահլիճում տեղի ունեցած մոտ 1 ժամյա ելույթի ընթացքում կուսակցության առաջին քարտուղարը Ռուբեն Թովմասյանը խոսում էր կոմունիստական հին ու բարի ժամանակների մասին։ Բացի սոցիալիստական գաղափարախոսությունից կոմունիստները մտադիր են նաև փոքր բիզնեսը, աջակցել նրան, այսինքն մենք վերցնում ենք Չինաստանի տնտեսական մոդելը եւ այդ մոդելը օգտագործելու ենք նաեւ Հայաստանում։ Կոմունիստների հաջորդ կանգառը Մարսկենտրոն Արմավիրն էր, այստեղ նույնպես կուսակցության համակիրների թիվը բավականին քիչ էր, ինչը ոչ մի կերպ չանդրադարձավ կուսակցության ղեկավարի ելույթի վրա։ Ավելին, կոմունիստների ակնկալիքները ավելի քան հավակնոտ են։ Փաստաթ համոզված եմ, որ մենք լինելու ենք պարլամենտական կուսակցություն։ Առնվազն միջև 15% ծայների քանակով։ Ինչու? Որտև ժողովուրդ այս համակարգից ուղակի զզվել է, որտև դարձել է գործազուրկ, աղքատ։ Կոմունիստական կուսակցության ղեկավարն իրենց համակիրների հետ հանդիպումներից հետո իր տպավորություններն են ներկայացնում նախընտրական քարոզարշավի մասին։ Նախընտրական քարոզարշավը ինձ ցույց տվեց մի բան ընդամենը։ Ցույց տվեց հարուստների հրավառություն եւ ցույց տվեց շարքային կուսակցությունների սովորական համես տարվող քարոզարշավ։ Ամեն ինչ վերադարձնել ժողովրդին, այս մտադրությամբ է Հայաստանի կոմունիստական կուսակցությունը պատրաստվում տեղ զբաղեցնել առաջիկայում կազմավորվելիք խորհրդարանում։ Գևորգ Խաչատրյան, Հովանես Չապարյան, Էպիկենտրոն։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Լոռու մարզում բազմաթիվ ընտրողներ ունի։ Կուսակցության քաղաքական թիմի նախընտրական հանդիպումների ժամանակ քաղաքացիները չեն թաքցնում իրենց համակրանքը կուսակցության եւ նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գործունեության նկատմամբ։ Լորեցիները երկրի զարգացման ապագան կապում են Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական թիմը նախընտրական քարոշչության շրջանակներում այս օրերին հանդիպում է Լոռու մարզի քաղաքային և գյուղական համայնքների ընտրողների հետ։ Թե քաղաքացիների, թե գյուղացիների համար այս հանդիպումները սպասված են, որովհետև նրանցից յուրաքանչյուրը ասելիք ունի։ Նրանք հավատում են կուսակցության որթեգրած քաղաքականությանը, նրանք վստահում են կուսակցության առաջնորդին և իրենց ապագան կապում են Բարգավաճ Հայաստանի հետ։ Հույսս կապում եմ միայն և միայն Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Հույս ունեմ, որ եթե ոչ իմ, ապա իմ երեխաների համար կկառուցվի իրոք Բարգավաճ Հայաստան, Բարգավաճ երկիր։ Նախընտրական հանդիպումների ժամանակ հատկապես ակտիվ են գյուղական համայնքների բնակիչները, որոնք այսօր ունեն բազմաթիվ չլուծված խնդիրներ։ Նրանց բարձրացրած հարցերը կարևորվում են կուսակցության քաղաքական թիմի անդամների կողմից։ Վերջիններս նշում են, որ հնչեցված հարցերը անպայման հաշվի են առնվելու ապագա խորհրդարանում օրենքների ընդունման ժամանակ, քանի որ նույնանման խնդիրներ առկա են բոլոր գյուղական համայնքներում։ Բոլոր հանդիպումները անցնում են իսկապես այն մտնոլորտում, երբ որ մարդիկ ասում են իրենց ուզող հարցերը, իրենց խնդիրները, լսում են մեզ, փորձում են գնահատել մեր տեսակետը, մեր ծրագրերը, մեր պատրաստակամությունը երկրում փոփոխություններ իրականացնելու։ Քարոշչությունը չի ավարտվելու միայն Լոռու մարզով, շարունակվում է Հայաստանի մյուս մարզերով, հաշվի առնելով ու արձանագրելով այն բոլոր խնդիրները, որը որ կա ամեն մի համայնքում, մենք նաև փորձելու ենք համապետական այն խնդիրները, որը որ համապետական լուծման կարիք ունի։
Լոռու մարզի ընտրողները վստահ են, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ծրագիրը կյանքի է կոչվելու մոտ ապագայում, քանի որ գործունեության նախորդ տարիներին հավատարիմ մնալով իր սկզբունքին, կուսակցությունը իր առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ խոսքից առավել կարևորել է գործը։ Իսկ գործերի ականատեսն են եղել բոլոր նրանք, ովքեր այսօր կանգնած են Բարգավաճ Հայաստանի կողքին և ովքեր հավատում են, որովհետև արդեն վստահում են քաղաքական այն ուժին, որը խորհրդարանում միշտ պաշտպանել է ժողովրդի շահերը։ Տարոն Դանելյան, Սևակ Արաքելյան, Լոռու մարզից, հատուկ էպիկենտրոնի համար։ Թիվ 2 ընտրատարածքի պատգամավորության տեխնացու Սամվել Ֆարմանյանը նոր Նորքի տարբեր դպրոցներում հանդիպումներ է ունեցել մանկավարժների հետ։ Քննարկման առանց կներառող հարցերը բազմաբովանդակ են եղել, սոցիալականից մինչև կրթական։ Ժամանակն է ընտրել պատգամավորի, որն ապրում է մեր համայնքում, մեր կողքին, մեր հոգսերով ու խնդիրներով։ Սամվել Ֆարմանյանի հանդիպումներն այս անգամ Նոր Նորքի մանկավարժական դասի հետ էին։ Թիվ 186 դպրոցն է, հանդիպումը անմիջական զրույցի ձևաչափով է։ Ձեր աջակցությունը ստանալու պարագայում հավակնում եմ և պատրաստում եմ լինել շատ պարզ, շատ հասարակ, շատ հասանելի պատգամավոր, ինձ ընտրած և ինձ չընտրած, ինձ դեմ կվերկաց յուրականչուր քաղաքացու և յուրականչուր մարդու համար։ Շատ հաճելի տպավորություններ թողեց թեկնածում, դրական էմոցիաներով վերադառնում եմ տուն։ Կրթված անձնավորություն, անկեղծ ինձ թված։ Անանյա Շիրակացի կրթահամալիրում էլ սպասում են պատգամավորության թեկնածուին։ Երբ գալիս էի այստեղ, մտածում էի, թե հետաքրքիր է, ում հետ ենք հանդիպելու։ Թե ում հետ էին հանդիպելու, Շիրակացի կրթահամալիրի մանկավարժները հնարավորություն ունեցան հասկանալու։ Ես պատրաստ եմ իմ բաժին աշխատանքով նպաստել, որ մարդկանց կողմից վերաբերմունքը տվյալ դեպքում օրենսդիր իշխանության ազգային ժողովում փոխվի։ Պետք է ոչ թե բարեր ասել, ոչ թե պետք է խոսել, այլ սեփական օրինակով ապացուցել, ցույց տալ, որ ես կարող եմ լինել տարբեր, քան մինչ օրս տեսել ենք բոլորս միասին։ Հանդիպման ավարտին մանկավարժներին այստեղ էլ երկմտելու տեղ չմնաց։ Համոզվեցին, ժամանակն է կատարել այնպիսի ընտրություն, որ 5 տարի անց իրենց կրկին սխալված ու խաբված չզգան, ընտրություն, որի համար կարելի է հպարտանալ եւ ոչ թե համաչել։ Մենք գիտենք, ինչ է նշանակում կրթված մարդ լինել։ Եվ ես պատրաստ եմ քվյարկել ձեր ասին։ Քվյարկելու ժամանակը մայիսի 6-ն է։ Իմ կարծիքը, քաղաքացիական նախաձեռնությունը հանրապետության 4 քաղաքներում եւ 2 խոշոր գյուղական համայնքներում սոցիոլոգիական հետազոտություն մայիսի 6-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններին առաջադրված կուսակցությունների հանդեպ հասարակական կարծիքի ուսումնասիրություն է իրականացրել։ Այս հարցման արդյունքներով առավելագույն զայդերը հավաքել է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ապրիլի 8-ից մեկնարկած խորհրդանական ընտրությունների քարոզարշավին զուգահեռ տարբեր կազմակերպություններ իրականացնում են սոցիոլոգիական հետազոտություններ։ Հերթական սոցիոլոգիական հարցումն իրականացրել է Իմ կարծիքը քաղաքացիական նախաձեռնությունը ապրիլի 7-ից 15-ը ընկած ժամանակահատվածում։ Հարցումն իրականացվել է Երևան, Էջմիածին, Հրազդան, Իջևան քաղաքներում եւ 2 խոշոր գյուղական համայնքներում՝ Տավուշի մարզի Աչաջուր եւ Գեղարքունիքի մարզի Վարդենիկ գյուղերում։ Հարցման մասնակցած 3200 ընտրողների ձայների արդյունքում ձևավորված աղյուսակները հետևյալ պատկերն ունեն։ Երևանում հարցման մասնակիցների մեծամասնությունը 42%-ը քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին։ 27.5%-ն արդյունքով երկրորդ հորիզոնականում Հայազգային կոնգրեսն է։ 13%-ը Հայաստանի Հանրապետական կուսակցության արդյունքն է մայրաքաղաքում։ Ինչպես Երևանում, այնպես էլ հարցումն իրականացված մյուս բնակավայրերում ԲՀԿ-ն առաջատարն է։ Այսպես Էջմիածնում ԲՀԿ-ին վստահում են ընտրողների 40.2%-ը։ Համեմատության համար նշենք, որ այստեղ ՀԱԿ-ը հավաքել է ձայների 23.7%, ՀՀԿ-ն 18.8%-ը։ Հարցմանը մասնակցած մյուս 2 խոշոր քաղաքների, Հրազդանի և Իջևանի ընտրողները նույնպես առավելագույնը վստահում են Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Հարցմանը մասնակից հրազդանցիների 39.5%-ն է ԲՀԿ-ի օգտին քվեարկել, իջևանցիների 44%-ը։ Աչաջուր և Վարդենիկ գյուղական համայնքներում պատկերը գրեթե նույնն է։ Առաջին եռյակը, ինչպես ամենուր, այս գյուղերում ևս ձևավորում են ԲՀԿ-ն, ՀԱԿ-ը և ՀՀԿ-ն, զբաղեցնելով համապատասխանաբար առաջին, երկրորդ և երրորդ հորիզոնականները։ Աչաջուրում ԲՀԿ-ն ստացել է ձայների 37.4%, Վարդենիկում 43.8%-ը։ Նշենք, որ Իմ կարծիքը քաղաքացիական նախաձեռնության իրականացրած հարցման արդյունքները միակը չեն, որտեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն առաջատարն է։ Սյուզի Մկրտչյան, Էպիկենտրոն։
Շարունակում ենք Արցախի մասին տեսանյութերի շարքը։ Հիշեցնենք, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հետաքննող լրագրողների կազմակերպության հետ համատեղ լրագրողներին իրերի վիճակին տեղում ծանոթանալու եզակի պատեհություն էր ընձեռել։ Էպիկենտրոնի նկարահանող խումբը այցելել է Զորամասեր, մանրամասները Նաիրա Պողոսյանի պատրաստած տեսանյութում։ Արթուր Հարությունյանը 22 ամիս է ժամկետային զինծառայող է Արցախի Մարտակերտի շրջանի պաշտպանական զորամասերից մեկում։ Ծնվել է Ուկրաինայում, ապրում է Աշտարակում։ Զորացրվելուց հետո նպատակ ունի բուհ ընդունվել եւ աշխատանք գտնել։ Թեպետ հարազատներին կարոտել է, սակայն հայրենիքին ծառայելն ավելի կարևոր է համարում։ Առաջին հերթին հպարտությունն է, որ հայրենիքի համար ինչ-որ բան կարում ես անես, որ առաջի գծում ես ծառայում, դի շատ վեհ բան այլ, սովորում ես մենակ քո ամեն ինչը անես, դնես քո մաքրությունը, պահես, ճիշտ, ասենք ճիշտ են ասում, որ երեխա գալիս է, տղամարդ հետ է սկինում տուն, շատ ճիշտ են ասում, էլի, եթե խորհուրդ կտամ, ոչ մեկ էլ է դրանից չփախնի, գածառայության հստատ որ կան կզգան։ Զորամասում, որտեղ ծառայում է Արթուրը, ամեն ինչ ընթանում է կարգ ու կանոնով։ Տարածքը մաքուր է, գեղեցիկ, զինվորներն իրենց առօրյայով են զբաղված, զորավարժություններ, մարտական պատրաստվածություն եւ իհարկե քայլքով դեպի ճաշարան, որտեղ կերակուրը պատրաստում են քաղաքացիական անձիկ, իսկ հերթապահ զինվորներն օգնում են նրանց ու հավաստիացնում, որ հագեցած ճաշացուցակը մեր այցով չէ պայմանավորված։ Լեռնային Ղարաբաղի իշխանությունը հնարավորություն է տալիս առանց սահմանափակումների այցելել զորամասեր եւ ինքնուրույն ծանոթանալ իրավիճակին։ Մենք զինվոր չենք բերում, որ պաշտպանենք։ Մենք զինվոր ենք բերում, որպեսզի պատրաստենք, որ կռվի ու հաղթի։ Եվ զինվորը բանակ չի զորակացում համփորձ ծառայելու համար։ Զինվորը զորակոչում է բանակ պատրաստվելու պատերազմի։ Եվ նա զորակոչելով բանակ պետք է պատրաստի որոշակի զրկակներ գրել։ Պաշտպանության բանակի հրամանատարն ի հավաստումն ասացների համոզիչ օրինակներ է բերում։ Անցած տարվա դեպքի ես ուզում եմ ասել, որ երբ մեր զինվորը հասարակ շարքային կայնած դիրքում հակառակորդի սպեսնազը, որը մտել է, բավականին լուրջ պատրաստված, 13 հոգով մտել են դիրք, մեր զինվորը կարողացա ձեռքս առնել, բռնել բոլորի քսիտակը ու սպանել։ Մեր զինվորը կարողանում է հակառակորդի օրը ցերեկով մտնել, հակառակորդները գտնել կոնկրետ ակազները չէ, գտ մտնի դիրքում գնդակահարի ու գա իրեն սխալ պահվածքի համար եւ ավացել։ Նախարարը չի հերքում, որ բանակում թերություններ կան սպանության եւ ինքնասպանության դեպքեր, միաժամանակ փաստում է, որ անընդմեջ աշխատանքներ են տարվում դրանք բացառելու ուղղությամբ։ Մենք չունենք մի սպա, մի, ասենք, զինծառայ, որը հանցագործություն կատարի եւ չմեղադրվի։ Կոնկրետ որ տեղի ունենում սպայի եւ զինվորի, իհարկե ավելի ցավագին։ Այդտեղ սպան ինքը օրինակ պիտի հանդիսանա։ Եվ այս պարագայում մեր պատիժները մի քիչ ավելի խիստ։ Զինվորական կյանքի անբաժանելի մասը զորավարժարանն է։ Տղաներին սովորեցնում են ճիշտ օգտվել զենքից, կրակել դիպուկ։ Պարզվում է, ճիշտ կրակել իմանալը բոլորի համար, այդ թվում եւ հյուրերի պարտադիր է, չնայած որ նշանակետին դիպչել առայժմ չի հաջողվում։ Զորավարժարանում աշխուժ իրարանցում է, մարտական հրամաններն ուղեկցվում են կարճատև ընդմիջումներով։ Ամեն ինչ տալիս է բանակը, առողջ ոգի, ուժ ամենակարևորը։ Ու լավ մտածելու ունակություն։ Ողջունեմ իմ ընտանիքին, հարազատներիս, բարեկամներիս ու իմ ընկերներին։ Սարգիսը երևանցի է, ասում է, որ անկախ բնակության վայրից միմյանց թիկունք կանգնելն է լավ ծառայելու գրավականը։ Տղաները քիչ են խոսում տեսախցիկի առջև, բայց նրանցից յուրաքանչյուրը գիտակցում է, որ հենց իրենից է կախված պետության պաշտպանությունը։ Դա գիտակցում է նաև պետությունը։ Բացած սպառազինությունը, եվրազմական տեխնիկան գերազանցում է բոլոր հետպատերազմյան բոլոր տարիների ստացած սպառազինության եվրազմական տեխնիկան։ Սա ինքն նպատակ չի, որ մենք անընդհատ պիտի զինվենք, մենք պարտադրված ենք դա կատարել, եւ որպեսզի տարածաշրջանում կարողանանք ուղղել Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մեջ կարողանանք պահենք ռազմական հարաբերակցություն։ Արցախը շարունակում է ամրապնդել պաշտպանությունը, որովհետեւ այստեղ սեփական փորձով գիտեն, խաղաղություն պահպանելու համար հզոր բանակ ունենալ է պետք։ Նաիրա Պողոսյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն, Լեռնային Ղարաբաղից։ Կրթության և գիտության նախարարի հետ Բրյուսովի անվան Երևանի պետական լեզվաբանական համալսարանի ուսանողների հանդիպումը այսօր լարված է անցել։ Դրսում հավաքված ուսանողները, վանկարկելով Աշոտյան իջիր, նախարարից պահանջել են բացօթյա պատասխաններ իրենց հարցերին։ Երկարատև բանակցություններից հետո հարց ու պատասխանը համալսարանի դահլիճից տեղափոխվել է ուսումնական մասնաշենքի բակ։ Հանդիպման ընթացքն ու ավարտը հագեցած է եղել միջադեպերով։ Այդ ընթացքում կենտրոնի ոստիկանություն բերման է ենթարկվել ուսանող ակտիվիստներից մեկը։ Ես դեռ ամբողջ ուսանողությունը։ Ձեր որոշման եկեք, իջնեք ներքև, ամբողջը, ամեն ինչ պատրաստ է ձեզ համար, այնտեղ որ դուք խոսեք։ Մենք պատրաստ ենք ձեզ լսել, մենք ուզում ենք լսել ձեզ։ Բայց ես ասում եմ, այդ դերում է իմ ասածը։
Ողջունեք ինձ, ոչինչ, մի վախեցեք։ Ինչապես նախարարին, այլ ոչ նավ ռեկտոր Հովհաննեսյանի հիմքը։ Ներադասեք մեր ռեկտորին, քանի որ մենք մեր ռեկտորին շատ ենք սիրում։ Բարձր բղավելը չի նշանակում, որ դուք ճիշտ եք, քան որ բղավողը ճիշտ է։ Հետևաբար նաև հանդուրժող եղեք ձեր իսկ ներսում եղած այլակերպության։ Սա որպես հորդոր։ Երեխեք, սա դիս է գալիս արդի ոստիկանություն են տալիս, գնացիք։ Մի քայլեք։ Բոլորը ոստիկանություն։ Պարոն Զոլյանի, հարցը չի լուծվում, մենք այսօրվանից դասադուլ ենք անում։ Տեղեկացնենք, որ Սուրեն Զոլյանի և ուսանողների կենտրոնի ոստիկանություն այցից 15 րոպե անց Նարեկ Սամսոնյանին ազատ են արձակել, մինչ այդ նախկին ռեկտորը հանդիպում է ունեցել նախագահի հետ, զրույցի մանրամասները Զոլյանը չի բարձրաձայնել։ Շարունակում ենք թողարկումը։ Ստանդարտների ազգային ինստիտուտի նախաձեռնությամբ անցկացված մեկանգամյա բացառիկ մրցանակաբաշխություն, ոսկե մրցանակի հաղթողների մեջ են նաև Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը, Արարատ ցեմենտ և Գյումրի գարեջուր ընկերությունները։ Հանդիսավոր միջոցառմանը մասնակցել են նաև ստանդարտացման միջազգային գազմագերպության ISO-ի նախագահը, Ռուսաստանի Դաշնությունից ժամանած հյուրեր, Էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանը։ Արժանի գնահատական ու խրախուսանք այն ընկերություններին ու ձեռնարկություններին, որոնք իրենց կարողություններին սպաս են դրել ստանդարտների մշակման ու դրանց ներդրման գործին։ Ազգային ստանդարտների համապատասխանեցում միջազգային արդիական ստանդարտներին։ Այս մոտեցմամբ են ստեղծվել ստանդարտացման տեխնիկական 20 հանձնաժողովները, որոնցում ընդգրկված է շուրջ 240 շահագրգիռ կազմակերպություն։ Վերջիններս էլ հենց մասնակիցն են եղել ազգային ստանդարտների մշակմանը։ Ստանդարտների ազգային ինստիտուտը մրցանակային անվանակարգերը սահմաններից հաշվի առել մի քանի հանգամանք, առանձնացնելով ոսկյա և բարձրագույն մրցանակները։ Հիմնականում այն կազմակերպություններն է, որոնք ստեղծագործ աշխատանք են կատարել, որոնց աշխատանքի շնորհիվ ի վերջո ստեղծվել են ազգային ստանդարտներ, և մենք պարտավոր ենք ոչ թե այսօր ասել, որ մենք շնորհում ենք, ուղղակի շնորհակալություն ենք հայտնում, մեր համեստ շնորհակալություն ենք հայտնում նրանց այդ ակտիվ աշխատանքի համար, որտեղ չկա աշխարհում ստանդարտացում առանց տեխնիկական հանձնաժողովի, չկա ստանդարտացում առանց ձեր մասնակցության։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատ, Արարատ ցեմենտ և Գյումրի գարեջուր ընկերություններ։ Հայրենական այս արտադրողների շնորհիվ է նաև, որ վերջին տարիներին արդյունավետ համագործակցություն է ծավալվել ստանդարտացման բնագավառում։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատ։ Գյումրի գարեջուր, Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի ոսկյա մրցանակը ստանում է Մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրեն Ստեփան Արուստամյանը։ Այս ընկերությունները թիպս ոսկյա մրցանակին արժանացած մնացած 10 կազմակերպությունների իրենց արտադրական ու աշխատանքային գործընթացներում ստանդարտների ու ստանդարտացման նորմատիվ փաստաթղթերի ամենամեծ կիրառումն ունեն։ Քանի որ մենք ստացանք այս մրցանակը ստանդարտացման բնագավառում ստանդարտների ներդրման հետ կապված, այստեղ մեր հաջողության համար մեկ գրավական այն է, որ Գյումրի գարեջուրը ոչ մի ջանք է, միջոց չի խնայում ստանդարտների նորանոր միջազգային ստանդարտներ ներդնելու իր արտադրության և կառավարման համակարգերում։ Իսկ ահա բարձրագույն մրցանակը շնորվում է ստանդարտացման գործընթացում ակտիվ դերակատարում ունեցող կազմակերպություններին։ Քրիստինե Սուքեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր աշխատանքային այցով եղել է Շենգավիթ վարչական շրջանի համար 141 գիշերօթիկ մանկապարտեզում, այցելել է Արարատ սննդի կոմբինատ և նախընտրական քարոզարշավի շրջանակներում հանդիպել շենգավիթցիների հետ։ Միջազգային ասպարեզում Հայաստանը ձեռք է բերել վստահելի գործընկերոջ համբավ։ Շենգավիթ վարչական շրջանում այսպես սկսեց իր ելույթը նախագահ Սերժ Սարգսյանը։
Նախընտրական քարոզարշավի շրջանակներում շենգավիցիներին ներկայացնելով Հայաստանի Հանրապետական կուսակցության ծրագրի հիմնական դրույթները, նա հայտնեց, որ ուժեղացվել է արտաքին ագրեսիային հակազդելու համակարգը, միջոցներ են ձեռնարկվել հնարավոր պատերազմը կանխելու ուղղությամբ։ Մարդու ազատությունների ոտնահարումը, լինեն տնտեսական կամ քաղաքական, իրավականորեն պաշտպանված չլինելը միայն ներքին հարց չէ։ Նման երկիրը չի կարող միջազգային հեղինակություն ու բարձր վարկ ունենալ, բայց անհետացում է մտածել, որ մենք պետք է լավ բաներ անենք մեզ համար, որպեսզի օտարները գոհ լինեն։ Մենք ինչ անում ենք, լավ թե վատ, անում ենք մեզ համար։ Մենք ծրագրում ենք բարեփոխել Հայաստանը, ինչը իհարկե կունենա դրական արձագանք աշխարհում։ Իթիվս այլ հարցերի նախագահն անդրադարձավ նաև Արցախյան հիմնահարցին, նշելով, որ Արցախն ի վերջո պիտի դառնա բանակցությունների լի իրավանդամ։ Նա նաև նշեց, որ բազմապատկվելու են ցեղասպանության ճանաչման միջազգայնացման ջանքերը, խոսելով սոցիալ-տնտեսական խնդիրներից, Սերժ Սարգսյանն ասաց, որ քաջատեղյակ է շենգավիցիների հոգսերին եւ քաջ գիտակցում է, որ նրանց հիմնականում անհանգստացնում է զբաղվածության խնդիրը։ Բարեփոխումներից առաջին հերթին գոհ ենք լինելու մենք, գոհ են լինելու գործատուն ու աշխատավորը, ովքեր աշխատելու են ավելի բարենպաստ միջավայրում, գոհ են լինելու ուսանողն ու գիտնականը, որոնք ուսանելու և ուսումնասիրելու ավելի լավ պայմաններ են ունենալու, գոհ են լինելու գյուղացին ու առևտրականը։ Երկրի ղեկավարը կոչ արեց խորհրդարանական ընտրություններում քվեարկել Հանրապետական կուսակցության օգտին։ Նրա վստահեցմամբ Եվրոպայի ժողովրդական կուսակցությանը մաս կազմող ՀՀԿ-ն փոխելու է Հայաստանի թե ներքին, թե արտաքին նկարագիրը։ Նարիա Պողոսյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Տարածաշրջանային և միջազգային նորություններ, համընդհանուր ապագա խաղաղության կերտում և պահպանում, այդպիսին է ապրիլի 27-ին Դուբլինում կայանալիք ԵԱԿ գագաթնաժողովի քննարկման թեման։ Գագաթնաժողովի մասնակիցները փորձելու են քննարկումների ընթացքում վրացական, մերձդնեստրյան և ղարաբաղյան հակամարտությունների լուծումը գտնել։ Քննության են առնվելու նաև հյուսիս իռլանդական խնդրի լուծման ճանապարհները։ Միջազգային մյուս նորությունների մասին տեսաշարով։ Ադրբեջանի իշխանությունները պնդում են, որ երկրի անվտանգության ուժերը վնասազերծման հատուկ գործողությունների ժամանակ սպանել են Ալ-Ղաեդայի հետ կապեր ունեցող խմբավորման ղեկավար Վուգար Պադարովին և ձերբակալել նրա 19 գործակիցների։ Ադրբեջանի ազգային անվտանգության նախարարության հայտարարությունը ցանոթում է նաև, թե զինված այդ խմբավորումը պատրաստվում էր ահաբեկչական գործողություններ իրականացնել երկրի քաղաքական կայունությունը խաթարելու նպատակով։ Իրաքի մայրաքաղաք Բաղդադում եւ այլ քաղաքներում այսօր իրարից անջատ տասնյակ պայթյուններ են տեղի ունեցել, առնվազն 36 մարդ է զոհվել, ավելի քան 100 վիրավոր կա։ Պայթյուններին հաջորդել է սաստիկ ավազամրրիկը, մեծ անհանգստությունների առիթ դառնալով հատկապես շնչառական ու տեսողական հիվանդություն ունեցողների համար։ Ջրաբեր Տիգրիս եւ Եփրատ գետերի վերին հոսանքներում, օրինակ Թուրքիայում կառուցված ամբարտակները ջրի մեծ մասը խլում են, ինչից Բաղդադում հողն ավելի չոր, իսկ օդն ավելի փոշոտ է դառնում։ Արժույթի միջազգային հիմնադրամի կառավարման տնօրեն Քրիստին Լագարդն այսօր համաշխարհային տնտեսական իրավիճակը բացատրել է եղանակի տեսության լեզվով։ Մենք գարնանային զեփյուրի բերած մի քիչ բարելավում ենք տեսնում, սակայն սև մութ ամպեր կան դեռ հորիզոնում, ասել է նա, բացատրելով, որ այդ մութ ամպերն են գործազրկության բարձր մակարդակը, աճի դանդաղ տեմպերը, Եվրոպայում տնտեսական դժվարությունները և նավթի գների հնարավոր բարձրացումը։ Իտալիայի ֆինանսական ոստիկանությունը Կանադայի, Բելգիայի և Պակիստանի իր գործընկերների հետ համատեղ գործողությունների արդյունքում Ջենովայի նավահանգստում 7 տոննա հաշիշ է արգրավել։ Աֆղանստանում փաթեթավորված թմրանյութը Պակիստանով էր հասել այնտեղ։ Հայտնաբերելուց հետո իրավապահներն այրել են բեռը։ Թուրքիայի հիմնադրամների գլխավոր տնօրինության 3 ընդունած որոշմամբ Ստամբուլի Սկյութար թաղամասում գտնվող հայկական Սուրբ Խաչ դպրևանքի հիմնադրամի շենքը վերադարձվում է հայ համայնքի սեփականությանը։ Երկարամյա պայքարից հետո Սուրբ Խաչ դպրևանքի կրոնական դպրոցը փակվել էր 1940 թվականին, 1980-ին կորցրել հիմնադրամի կարգավիճակը։ Սուրբ Խաչ ավակ դպրոցի տնօրեն Հայկ Նշանը թուրքական Հուրիետ Daily News 13-ին ասել է, որ կրոնական դպրոցի վերաբացում չեն ծրագրել և իրենց միակ նպատակը աշակերտներին տելիքների պահանջված մակարդակով ապահովելն է։ Ռուզան Խաչատրյան, Էպիկենտրոն։ Եվրախորհրդարանը 3-2 առանցին բանաձևերով ընդունվեց, որոնք վերաբերում են Հայաստանի և Ադրբեջանի ասոցացման համաձայնագրերի շուրջ տարվող բանակցություններին։ Էպիկենտրոն միջազգայինի տաղավարում Ռուզան Խաչատրյանը այդ թեմայով զրուցում է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Շնորհակալություն, Գրիգոր։
Ստեփան, եթե շատ կարճ, պարզ բացատրելու լինենք այս բանաձևերի նշանակությունը, կարող ենք ասել, որ Եվրամիության խորհրդարանը այսպիսի առաջարկությամբ է հանդես գալիս Եվրամիության խորհրդի եւ Եվրահանձնաժողովի առջեւ, որ Հայաստանի հետ այսպես վարվեք։ Հայաստան, դու այս կետերը կիրագործես եւ մենք կքննարկենք, դու դառնալու ես մեր ընկերը թե ոչ։ Նույնը Ադրբեջանի մասին իդեպ։ Այո, նախ ուզում եմ ասել, որ գլխավոր ձևաչափը աշխատանքի Հայաստանի Եվրոմիության մեջ ընկած է Հայաստանի կառավարություն Եվրոհանձնաժողով մակարդակով։ Այս մակարդակում է, որ գնում են այդ բանակցությունները։ Բանաձևը նաև Եվրոհանձնաժողովին է ուված։ Այո, բայց գլխավոր բանաձևը ես ասացի, բայց Եվրոպարլամենտի դերը քաղաքական դերը շատ մեծ է, ու Եվրոպարլամենտը, որ ունեց երկու բանաձևեր, դա չի նշանակում, որ ավտոմատ այդ բանաձևերը տեղ կգտնեն ասոցիատիվ պայմանագրում։ Ուղղակի Եվրոպարլամենտը, քանի որ ազդեցիկ մարմին է Եվրոմիության ներսում, իր ասածը ինչ որ չափով կհասնի տեղ։ Պետք է բանակցությունների ժամանակ համաձայնագիր։ Բանակցությունների ժամանակ, բայց այնուամենայնիվ Հայաստանի կառավարությունը Եվրոհանձնաժողով այստեղ է ամեն ինչ վերջնական որոշվելու։ Բայց մենք իրոք պետք է ուշադիր հետևենք, ինչ է ասում մեզ Եվրոպարլամենտը։ Այդ դեպքում մի քիչ բացեք փակագծերը, եթե բովանդակային մասի մեջ կենտրոնանալու լինենք, ինչն է ձեզ դուր եկել, ինչ ոչ։ Գիտեք, նախ ուզում եմ ասել, որ երկու բանաձևեր ընդունվեցին Եվրոպարլամենտում 2 օր առաջ, 18-ին ապրիլի, եւ Ադրբեջանի վերաբերող, եւ Հայաստանի, ու ստեղ կան եւ դրականը, եւ բացասականը։ Ու դրականը, օրինակ, հայկական բանաձևում կա միտք, որ Եվրոհանձնաժողովը պետք է սկսի ուղղակիորեն աշխատել Ղարաբաղի հետ, այսինքն ձև գտնի աշխատելու ուղղակիորեն Ղարաբաղի հետ, դա շատ դրական եմ համարում։ Նորից շեշտվեց եւ Ադրբեջանի եւ հայկական փաստաթղթում, որ 3 գլխավոր սկզբունքների հիման վրա պետք է լուծվի Ղարաբաղի խնդիրը, նաեւ այդ թվում ինքնորոշման սկզբունքը, դա շատ դրական է։ Շեշտը դրվում է նրան, որ ռազմականացում գնում է առաջի հերթին Ադրբեջանի կողմից, ռազմատենչ հայտարարություններ, հետո գիտեք, որ Ադրբեջանը մուտքի վիզա չի տալիս հայերին, ովքեր նույնիսկ Հայաստանի քաղաքացի չեն։ Դա ամեն ինչ, այդ թերությունները նշված են։ Ես դա համարում եմ շատ դրական, դա բալանսավորում է այդ երկու փաստաթղթերը։ Բացասական ոչինչ չէ։ Բացասականը, գիտեք, այն 2010 թվի մայիսի 20-ի բանաձևը Եվրոպարլամենտի, որտեղ որ խոսվում էր գրաված տարածքների մասին, որ այդ այդպես կոչված օկուպացված տարածքներից պետք է զորքերը դուրս բերեն հայկական, այդպես էլ գրված է հայկական զորքերը, այդ բանը, այդ նախադասությունները ստեղ էլ տեղ գտան ու գումարվեցին։ Օրինակ, գումարվեց, որ Ֆրանսիային կարելի է փոխարինել Մինսկի խմբում համանախագահ, այո, կարելի է սկսել քննարկում Ֆրանսիան փոխարինել Եվրոմիության ներկայացուցիչով։ Դա մտահոգիչ է, ես չեմ կարծում, որ Մինսկի խումբը ձևաչափը պետք է փոխվի։ Ստեփան, իսկ որքանով է, ինչ կտա Հայաստանին այս համաձայնագրի կնքումը, լավ, երկարատև գործընթաց է, բայց հետո ինչ կտա դա։ Գիտեք, ասոցիատիվ այդ պայմանագիրը, համաձայնագիրը Եվրոմիության հետ շատ բաներ կտա Հայաստանին։ Առաջինը, կսկսի ավելի հստակ աշխատել օրենքը Հայաստանը։ Դա շատ կարևոր է մեզ բոլորիս համար։ Ինչու՞, քանի որ Եվրոմիությունը, եթե օրենք մեզ մոտ չաշխատի, չի բացի իր շուկան մեր ձեռներեցների, մեր ապրանքների առջև։ Ուրեմն, այդ երկու վիզային պայմանագրերը և երկրորդը արևտրային, իրանք կստորագրեն այդ ասոցիատիվ պայմանագրերը միայն մեկ դեպքում, եթե մեզ մոտ սկսի աշխատել օրենքը, ուրեմն դա բխում է մեր շահերից, ավելի հեշտ մեր մարդիկ կստանան վիզա, այդ դեպքում հայը չի կլքի Հայաստանը, եթե մարդը գիտի, որ ինքը ազատ կարողա մուտք գործի Եվրոպա, վերադառնա, նորից գնա, ինքը չի լքի երկիրը, ինքը կաշխատի ժամանակավոր, կվերադառնա, այդ կապը հայրենիքի հետ կշարունակվի։ Մյուսը, ինչ շատ կարևոր է, առևտուր, մեր ապրանքները, որ կարողանան եւ մրցունակ լինեն եւ մտնեն Եվրոմիության շուկա, այդ պայմանագրի հետ կապված իրոք սպասելիքները, իմ կողմից սպասելիքները շատ մեծ են եւ որևէ բացասական հետևանք չի լինելու։ Ես չեմ կարծում, որ բացասական, գիտեք ինչի, ինչ է հետագրքիր այդ ծրագրի շրջանակում, Եվրոպան ասում է, ինչ է ձեզ հետաքրքրում, ասեք, դրա շուրջ մենք կբանակցենք, այն մասը, որը ձեզ չի հետաքրքրում, մենք կհանենք։ Բայց ինքն իր պայմաններն է առաջադրում կետերով։ Եվ ճիշտ է, այդ պայմանները շատ հստակ են, հասկանալի են, օրենքը պետք է գործի
օրենքը պետք է գործի։ Ինչը մենք դեմ ենք, որ օրենքը գործի։ Մենք ոչ մի ես գոնե չեմ տեսնում ինչ որ վտանգավոր, ինչ որ Դուք օրինակ դեմ եք, որ Մինսկի խմբի համանախագահության երկրների միջից Ֆրանսիայի հարցը վերանայվի։ Իրոք շատ լավ հարց է, բայց դա քաղաքական առաջարկ է։ Դա չի նշանակում, որ Եվրոհանձնաժողովը մեզ դա կպարտադրի։ Դա քաղաքական էլիտայի մոտ ինչ որ կարծիք որը պարտադիր չի Եվրոհանձնաժողովի համար։ Եվրոպարլամենտի որոշումները պարտադիր են քննարկմանը, բայց ոչ թե ընդունմանը Եվրոհանձնաժողովում։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ Էպիկենտրոն միջազգայինի տեղավարում այսօր ինձ հետ Ստեփան Գրիգորյանն էր, քաղաքագետ։ Շարունակում ենք թողարկումը։ Արարատի փեշին տարածվող Դալմայի այգիներում շարունակվում են նոր ճանապարհի կառուցմանը միտված մեծածավալ շինարարական աշխատանքները։ Հսկա սարքավորումները առաջ են ընթանում չխնայելով ոչ ծառ, ոչ այգի։ Ճանապարհաշինարարները ընդհուպ մոտեցել են ուրարտական թագավորության ժամանակաշրջանից մեր օրեր հասած պատմամշակութային մի գողտրիկ վայրի։ Այո, դուք եւս տարօրինակ տեսարանի ականատեսնեք։ Ծաղկած եւ գարնանային զարթոնք ապրող ծառերի կանաչ բացատում հողը պատառոտելով առաջ են շարժվում զանգվածեղ ու ագրեսիվ շինարարական մեքենաները։ Երևանի օդի հիմնական ֆիլտրերից հանդիսացող Դալմայի այգիները մոտ ապագայում կվերափոխվի լայնարձակ ասֆալտապատ ճանապարհի, մայթերին կառուցված ռեստորանային համալիրներով ու ժամանցային վայրերով։ Դալմա եւ Տոլմա բարերը նույն արմատը ունեն։ Դա Տոլի ուրարտերեն Տոլի բարն է, որ խաղողի վազ է նշանակում։ Փոքրինչ առաջանցնելով բացենք մի գաղտնիք, որը համառորեն թաքցվում է հասարակության ուշադրությունից։ Վայրը գտանք երկարատև որոնումներից հետո, իսկ հենց այստեղ խոտերով ու ծառերի արմատներով ծածկված գողտրիկ անկյունում էլ թաքնվում է ուրարտական ժամանակներից մեզ հասած մի մասունք։ Դա ուրարտական Ռուսա երկրորդ թագավորի կողմից կառուցած ստրուկների աշխատանքի միջոցով կառուցած ջրանցքից մի հատված է, որ դեռևս մնացել է Երևանում։ Մեր զրուցակցի հավաստմամբ այգիները դիտմամբ են չորության մատնում։ Ամեն ամիս մի քանի անգամ ինչ որ միտեղ վառում են, հատուկ դիտմամբ վառում են։ Նախապես չեն թողում ջրեն չորանումա։ Իրականացվող աշխատանքները հակասում են անգամ Օրհուսի կոնվենցիային։ Նման հուշարձան երևի շատ քիչ երկրներ կունենան։ Այստեղ ընդհանրապես որևէ կառուցապատում, որևէ ծրագիր, որևէ ներդրումային նախաձեռնություն նույնիսկ չպետք է մտադրվեին անել, արդեն օրենքի խախտում է։ Այգու պաշտպանության նվիրյալները բազմիցս փորձել են կառավարության ուշադրությունը սևեռել այստեղ առկա բազմաթիվ հակասությունների վրա։ Խնդիրը միայն պատմամշակութային վայրերի պաշտպանության մեջ չէ։ Հողերն ունեն սեփականատերեր, ոտնահարված է նաև նրանց իրավունքները, իսկ այդ թեմային խոստանում ենք անդրադառնալ մեր առաջիկա թողարկումների ժամանակ։ Նարե Գրիգորյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Բարեկամներ, այսօր այսքանը, Էպիկենտրոն լրատվականը ավարտում է իր այսօրվա աշխատանքը, ուստի ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարի, բարի գիշեր, մինչ վաղը, ցտեսություն։